Ի տարբերություն Եղեգիս խոշորացված համայնքի շատ բնակավայրերի, Քարագլուխ գյուղում ճանապարհները բարեկարգ են, ասֆալտապատ։ Գյուղ մտնելիս առաջին տպավորությունն այն է, որ բավականին զարգացած բնակավայր է, բայց երբ հասնում ես գյուղի կենտրոն ու մի քանի տասնյակ պարապ մարդու հանդիպում, հասկանում ես, որ բոլոր գյուղերի նման այստեղ էլ շատերը զբաղվածության խնդիր ունեն։ Աշխատանք չկա, օրվա ձեռք բերածով են ապրում։ Ձերեք առավոտները հովերին գնեք, հոտ ենք հավաքում, քաղում, հնձում, իրիկում ներգարս ենք միչ զբավում եք, գնեք տուն, հերստատրիչ ենք միչ զբավում եք, ֆուտբոլ ենք նարում, լրաբեր ենք լսում։ Վարելահող ընդհանրապես գոյություն չունի և չի ունեցել հայրենական մեծ պատերազմում, պատերազմի ժամանակ 700 շունչ մարդ հանցանվել է հողին սովածության պատճառով, սովի պատճառով, այսինքն այստեղ, որ ասում ենք խոթունց, ստեղ միայն գերանդիով պիտի հնձել և այդ զորերում էլ հնարավոր չի այդ խոտը վերև հանել, շալակում էինք, շալակել ենք, բայց էլ չենք կարողանում ոչ հնձել, ոչ այդ շալակել։ Էլ այդ խոտ քաղողն էլ չկա, որովհետև մեկ ուժներ չի պատում, անասու պահեն խոտ քաղեն, մի կողմ պահում եք, շատ մարդ էդ էլ չի պահում, ձեզ ապրում եք, մինչև տնակ ինչ կնելի։ Քարագլուխ գյուղում անցած տարվա տվյալներով մոտ 800 բնակիչ է հաշվառված։ Փաստաթղթերով 220 տնտեսություն կա, բայց տասնյակ դռներ գյուղում փակ են։ Քարքարոտ այս բնակավայրում մարդիկ ապրուստի միջոց չեն գտնում, թողնում հեռանում են։ Մենակ Եղեգնաձոր քաղաքում 870 տուն քարագլխեցի ապրում։ Քարագլուխ գյուղի պատմություն նման է հաջորդի պատմությանը։ Գյուղ չկա Հայաստանում, որ այդ գյուղացի չլինի, քարագլխեցի չլինի։ Աշխատանք է ստիպել, եկամտաբեր հող չի, ասենք, որ ծորենան ես, գարյան ես։ Զմերը երկարատերում։ Երկը, նոյեմբերից մինչև մայիս։ Երեխեքը մեկ արտասահման է, մեկը Երևանում զինվորական է, մեկը էլ Երևանում աշխիկս աշխատում է, ընտանիքով մի աշխիկս դե մանկավարժը։ Սա Շիրակի դաշտավայրը չի, սա Լոռին չի, որ մեկը մի քանի հեկտար վարելահող ունենա, դնի և իրեն համար կարտոշկա կամ ինչ կաղամբաճեսնի կամ գազար, ստեղ շատ դժվար է ապրելը։ Երբ հասու դարձավ կատարելագործված գյուղ տեխնիկան, դա էլ այս գյուղի բնակչին չուրախացրեց։ Իրենց քարքարոտ ու անհարթ հողերում խոթնձիչ տեխնիկան չի աշխատում։ Գյուղացիները դարձյալ ձեռքի աշխատանքի հույսին են։ Արհեստական բանականության դարում Քարագլուխ գյուղում գերիշ խողը գերանդին է։ Քարագլուխում ով որ ապրում է, ով որ կարողանում է ապրել, նա իսկական հերոս է, աշխատանքային հերոս, դրա համար էլ բոլորը գերանդու այդ պոչը տեսնելով փախել են գյուղից։ Հմի գյուղում ես ու կինս ենք, տղաներս մեկը զինվորական է, մեկը Երևանում աշխատում, օգնելով, թոշակով յոլա են գնում, նետա, անասուն առհասարակ չեք պահում։ Բարոց եմ էլ է ավտոկրանոշիկ, Ռուսաստան է գնում, մի թայդի եմ հիվանդացրում, սենց ոչ մար չեմ պահում, թոշակով բանով յոլանք է դում։ Մի անասնապահություն ասեմ եկել, եթե բնություն ծվեց, խնձոր պոպոկ ես ենց։ Շուկայից հեռու ենք, վերավաճառողները գալիս են, էժան գնով, առում տանում են, հալադելիկներ ամբոյ յուղում չկա, սարնարան, որ միրքը պահպանենք։ Խոսքը մեծ սարնարանների մասին։ Չէ, թեկուզ փոքր տտեսում, ամեն տտեսում իր համար մի 3 տոննա անոս սարնարան ունենա, ինչ պետք է օգտագործի, թանգոսանք։ Հիմա 200 կիլովատից բարձր գինովուրի շա չէ, մեր մոտ մենակ հոսանք ենք օգտագործում, օրենք չեն անել, որ եթե որ գյուղերը չկա գազ, գոնե ընդ է ավելի ցածր գնից սկսվի այդ հոսանքի թանգը գինը, զեղ չէր էլի։ Իսկ այդ մրգերը որ չի իրացվում, առաղ ենք քաշում, բերում ենք ստեղ խմում ենք, տունը մարդենք հրավիրում խմում են, հյուրասիրում ենք։ Այստեղ բնական գազ չկա, ոմանք ցանկանում են, որ գյուղը գազաֆիկացվի, բայց նաև լավ գիտեն, որ ի վիճակի կլինեն վճարել բնակիչների միայն 10%-ը։ Գյուղի դպրոցում ամեն տարի աշակերտների թիվը նվազում է, և գյուղացիների խոսքով պարզ է, որ Քարագլուխը հեռանկար չունեցող գյուղ է, նաև ամուսնացողներն են քիչ։ Ամենաշատ աշակերտ եղել է մեր սովորելու տարիներին, Մանուկը կվկայի, սա 70
մեկ, 69, 68 թվականներին 430 աշակերտ է եղել։ Չտիրստը 30, 430, որ կարելի է զարմանալ և ընդեղ պարապել կրկնուսույցի մոտ գնալ, հետո ընդունվել ինչ-որ ինստիտուտ, նման բան չկար, դպրոցից մի անգամից գնում էին և ինստիտուտներ էին ընդունվում, տեխնիկումներ էին ընդունվում։ Այս պահի դրությամբ 76 աշակերտ է ընդամենը։ Ինձ թվում է, այս մեր գյուղում հեռանկար չկա, կտրված գյուղա, կունեն այդ գործարան, մորձարան բերեն, բացեն, ասիքա առաջ բանում կար էնի, առաջներում կար, կունեն էտի բանանին, ճահելն են աշխատեին, ճահել ամենևին գոյցու չունի գյուղում։ Հիմա գործարանով աբերել էտ փոքր գյուղում գործարան դանի, դրոն էլ պիտի եկամուտ ունենա, օգուտ ունենա։ Սկի մեզնից հարկ չի կարելի վերցնել, հարկ, ճիշտ է, առատ ջուր ունենք, բայց հող չունենք։ Պետական ոչ մի բան չկա, գործարանները քանդին ստարոգներն ու վարկին Պարսկաստան ժանգներով, մարդիկ պարապ, ասում եք քիչ են ամուսնանում, ամուսնանան ինչ անեն երեխեքը, թոշակով կարան հարս պահել, թոր պահել։ Դեղ չկա, իրեք հաղպեր են, ամուսնացան բաժանը, որտեղ մնան։ Հոնդա այլ խողել չկա, որ գոնի ասեն տնամեր ստան տունսակ են, այդ էլ չկա, ոչ մի բան չկա։ Գյուղը բարերարներ ունի, Խաչատրյան եղբայրները, հիմնականում նրանք են աջակցում գյուղի խնդիրների լուծման հարցում։ 2020 թվականին Արտակ Խաչատրյանի միջոցներով վերակառուցվել է Սուրբ Խաչի եկեղեցին և կառուցվել զանգակատունը։ Այս եկեղեցին 1871 թվականի կառույց է, նաև տարածքն է բարեկարգվել ու գյուղի հնաբնակների մասին ցուցանակ տեղադրվել։ Քարագլուխ գյուղի բնակիչ Սոս Սաֆարյանն է մեզ ուղեկցում։ Հիմնադիրները ապրում են հին մարդիկ են էլի, որ կոչվել են արղամաններ, հրոներ, ասես բաբախանյաններ, հարիբ ենք, այսինքը հորս պապինա եղել ինչ հարիբը, ու կոչվել են հարիբներ, իմ ծնողները 4-6 եղբայր են էլի, 4-ը քույր, 6 եղբայրը գնացել են հայրենական պատերազմին, ջահել, մենակ երեսավի, վիրավոր վերադարձել։ Բնակավայրի անունը Քարագլուխ, միջնադարի ծամփոփոխ է, ներկայիս գյուղաբնակների նախնիներն այստեղ են հաստատվել ռուս-պարսկական պատերազմի ավարտին 1828 թվականին, Խո և Սալմաստ գավառներից։ Գյուղի բնակիչների թիվը սկսել է նվասել սկսած 1939 թվականից։ Կարինե Կազարովա, Համբարձում Պապոյան, Ռեգիոնս TV, Վայոց Ձոր։